Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Infotime հաղորդումը, որտեղ ես Լիլիթ Սարգսյանս այսօր ձեզ կներկայանամ շատ հետաքրքիր հարցազրույցով։ Ողջունում եմ բոլորիդ, հուսամ բոլորդ առողջ եք եւ հուսանք, որ այն ամենը, ինչը կատարվում է մեր երկրում, շատ շուտով կավարտվի։ Հարգելի հեռուստադիտողներ, այս վերջին 2-3 շաբաթների ընթացքում ուղղակի սխառնաշփոթ է կատարվում աշխարհում։ Այն ամենը, ինչի միջով մենք անցանք, որը վերաբերում էր կորոնավիրուսին, այժմ անցել ենք մեկ այլ խնդրի, որը մեր երկրի խնդիրն է։ Արցախ աշխարհը փորձում են կործանել, փորձում են եւս մեկ անգամ ցեղասպանություն կատարել, փորձում են անել այն, ինչ նախկինում արել են եւ իհարկե շարունակում են ամեն օր եւ այդ ամենը դեռ չի դադարում։ Իսկ մենք այստեղ որպես Սփյուռք նստած ենք եւ փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի կարողանանք ինչ-որ չափով օգնել մեր հայրենիքին, մեր Արցախ աշխարհին։ Ցավոք այդքան էլ հեշտ չէ հերվից նայել եւ փորձել ինչ-որ բանով օգնել, բայց մենք ամեն ինչ մեր ուժերի ներածին չափով փորձում ենք անել։ Ես միայն ցանկանում եմ իմ յուրաքանչյուր հեռուստադիտողի համբերություն, որովհետև այս օրերին իրոք համբերություն ունենալը շատ դժվար է։ Յուրաքանչյուրս հակված ենք հեռուստացույցին, հեռախոսներին, որպեսզի կարողանանք ամեն վայրկյան ինչ-որ մի նորություն լսենք։ Բոլորը սպասում ենք եւ վատ նորությունի եւ լավ նորությունի, բայց իհարկե ամենակարևորը ակնկալում ենք լավ նորություն։ Մենք գիտենք, որ միշտ հաղթանակած ենք դուրս եկել յուրաքանչյուր իրավիճակից։ Մենք գիտենք, որ մենք միշտ ուժեղ ենք գտնվել յուրաքանչյուր դժվար իրավիճակում։ Եվ ամենակարևորը մենք գիտենք, որ մենք միասնական ենք ու հզոր, որովհետև այդ միասնականությունն է, որ մեր ազգը շատ միասին, շատ հզոր է պահում։ Այսօր իմ հաղորդման ընթացքում ունեմ շատ հետաքրքիր երկու հյուր։ Երկու հյուրերից էլ անպայման կներկայացնեմ ձեզ շատ շուտով։ Առաջին հյուրս լինելու է Դոնալդ Ուիլսոն Բուշը եւ երկրորդ հյուրս կլինի Քրիստինե Հալաջյանը, ում հետ այսօր կունենանք հետաքրքիր զրույց եւ ձեզ կներկայացնենք փաստեր, որոնց մասին միգուցե չեք լսել, եւ ձեզ կներկայացնենք կարծիքներ, որոնք միգուցե դուք կիսեք մեզ հետ եւ միգուցե նաեւ չկիսեք։ Դրա համար խնդրում եմ չփոխեք ալիք, անպայման դիտեք եւ եթե ունեք հարցեր, կարող եք անգամ զանգահարել։ Բայց այժմ մինչև անցնեմ իմ հյուրի հետ խոսալը, ես անպայման կցանկանամ ձեզ ներկայացնել մի փոքրիկ հոլովակ, որը շատ տխուր է դիտելը, բայց միևնույն ժամանակ մեզ հպարտություն է տալիս։ Այս մարդկանց նկարները նայելով ես միայն հպարտություն եմ զգում։ Ես եւս 2-3 օր առաջ կորցրեցի իմ զարմիկին, եւ նա անմահացավ, որպեսզի փրկի Արցախ աշխարհը, որպեսզի կարողանանք մենք ունենանք խաղաղ երկիր։ Եվ հենց դրա համար ես այսօր փորձել եմ ձեզ ներկայացնել գոնե մի քանի զինվորների։ Ցավոք սրտի չկարողացա բոլորի նկարները գտնել, բայց խոստանում եմ շատ շուտով ես յուրաքանչյուր անմահացած հերոսի ձեզ ինքս իմ հաղորդման ընթացքում ցույց կտամ։ Իսկ այժմ եկեք մեր հայացքները ուղղենք էկրաններին եւ տեսնենք այս հզոր անմահ արծիվներին, ովքեր մեզ համար միշտ կմնան հերոս եւ անմահ։ Կիսան քեզ հետ վեր կաց եղբայրին, ցավը կիսանք մեկտեղ, սառած մարմնիդ ես հուր կդամ, իսկ երկերին թևեր կդամ ու քեզ տանեմ մեր սարերով ու քեզ տանեմ մեր լեռներով ցույց տամ երկինքը մեր մասի սալեր ու տունը հայրենի մեր տունը վեր կաց եղբայրիմ նոր օրն է արթնացել վեր կաց եղբայրիմ նոր կյանքն է շունչ առել կապույտ երկնի անմար արքան Անդարների կանաչս կան, իսկ ես
Տանեմ քեզ սարերով իսկ ես Տանեմ քեզ լեռներով ցույց տամ երկինքը մեր Մասիս ալերու տունը Հայրենի մեր տունը Բարձրացրու գրուտ, զինվոր, բաց արը հոգնած կուպերը Քո սխրանքն անմահ է, քո անունը մեր սրտերում Վերգած եղբայրին Զանգերը չեն լրել Վերգած եղբայրին Մեր երկը չենք գրել Կիսատ երկիդ նոր տողթել եմ Կիսատ զարգիդ նոր զարգ ձուլեմ Ու կեզ Տանը մեր սարերով Ու կեզ Տանը մեր լեռներով Ցույց տամ երկինքը մեր Մասիս ալերու տունը Հայրենի մեր տունը Ու կեզ Տանը մեր սարերով Ու կեզ Տանը մեր լեռներով Ցույց տամ երկինքը մեր Մասիս ալերու տունը Հայրենի մեր տունը Այս ամենը դիտելիս ուղղակի չես կարողանում, արդյունքները ձեզպես չես կարողանում չնայել եւ չես էլ կարողանում նաեւ նայել։ Շատ դժվար է։ Հարգելի հեռուստադիտողներ, ցանկանում եմ ձեզ ներկայացնել հիմա այսօրվա իմ հյուրին, որի հետ մենք կխոսենք շատ կարևոր զրույց կունենանք եւ շտապեմ իրեն ներկայացնել Donald Wilson Bush. Hello, Good Mr. evening. Bush, how are you? I'm doing very well. I'm sad to be here under these circumstances, but I look forward to a very positive outcome as we move forward. Yeah, thank you very much. It's very important to have, positive views that everything is going to be very good. I would like you to introduce a little bit yourself to my viewers, and I want you, obviously, to mention that you are a Pesa to an Armenian family, obviously. And I know you speak a little bit of Armenian. If you want, we can speak in Armenian, or if you want, we can speak in English. Mikich. Okay, then we'll keep speaking in English. I would like you to introduce yourself so my viewers can know who you are, and I want to introduce you to themselves too, because I know you are doing such a big work for Armenian community nowadays, especially during this hard time. Well, my name is Donald Wilson Bush, and I am a Woodrow Wilson family descendant and president of the Woodrow Wilson Legacy Foundation. There has been some confusion over the years. People like to keep it short, and they just call me Woodrow Wilson's grandson, but I want to be very clear. Woodrow Wilson had 3 daughters, and only 2 of them married, and so all of my cousins are named McAdoo and Sayre. And to find the Wilsons, you have to go back up the family tree, and I share a great-great-great-grandfather with Woodrow Wilson at some point. And I was a young political operative in Washington, D.C. many years ago, almost 22 years ago, in fact. Wow. Becoming a political consultant. That was my goal, was to become a political consultant. And my mentor, Senator Patsy S. Ticer, had taken me to a political fundraiser in Arlington, and someone learned that I was a Woodrow Wilson family descendant. And they asked me, does Rita Balian know this? I said, I'm not sure. I've only met Rita once. She said, well, you need to come with me. So this elderly lady took me to meet Rita Balian, and she said, Rita, do you realize that Donald Wilson Bush is a Woodrow Wilson family descendant? And I saw Rita's eyes light up and then get very serious. Shutlorsh. Very serious. She grabbed me by the lapels and she says, if you have 1 drop of Wilsonian blood running through your veins, you must help Armenians. You must help us. We need your help. Well, Google had just come out 2 years before, and I had learned to Google. And to that point, I had learned very little about
the Armenian genocide. I only knew that my mother had made us clean our plates every time we had a meal, and she would say, "Remember the starving Armenians." Sad to say, that was the extent of my understanding of the genocide. But with Google's help, I started the deep dive into the Armenian ethos, and I started seeing a clear pattern of being bullied, not once, not twice, but over thousands of years because of their location in the Caucasus. Yes. And if there's one thing I detest, if there's one thing I abhor, it is a bully. And the seed was planted, and it has now grown into a full-blown tree of engagement where I am now fully committed to championing the Armenian cause. And I'm sad to say that that has brought us here tonight. Yes, you are right. I would like you to share about your family too. You are married to an Armenian woman. You have an Armenian family now. How did you meet your wife? It was about 8 years ago, and I was guest at an AGBU gathering, and I met this very beautiful Hayastanzi woman, and I don't know, romance was in the air, and it clicked, and I was really, really enamored with her and her story. And over several months, I re-engaged with her, and we started dating. And when I realized how large her family was, we actually eloped. I said, this Hanami tsunami is too much for me. Let's get married and see how it can develop. And eventually I told my parents back in Virginia, she told her parents, and we had a large celebration, and the Hanami all came together. And it has been 8 years of very interesting multicultural dynamics, plural. It's not just one single thing that I've experienced. And I was just going to ask, how do you like the traditions, all that stuff? Well, I have a long history with the Parska High and the Libana High and the Bosa High and the Syria High. And I can now appreciate the differences within the Spirit. Yes. But to see the overwhelming numbers of Hayastanzi that have come here since independence, I see now that they are the next generation of maintaining the Armenian heritage. It's not the Armenian culture. Armenian culture is experienced differently by the different ethnic enclaves within the diaspora. But the Armenian heritage is what we pass on to our children that is uniquely Armenian. Yeah. And my children right now are completely bilingual, but they speak better Armenian than they do English. Oh, it's because of the mom. Because of mom, Zokanch, Moraks, Horkurs, Morkurs, cousins. I mean, we live in Little Armenia, and the children have attended Komitas Day School, and now they attend Alec Pilibos. And I am learning my Armenian from them. It's a very interesting journey that I'm on right now. I can remember going to Washington, D.C. to see the former ambassador, Grigor Hovhannisyan, His Excellency. And I had a joke for him. I told him, I said, Your Excellency, my children are 12% Scottish, 12% English, 25% German, but a full 50% Armenian. He goes, Donald, watch. If your children have a mother that was born in Yerevan and raised in Yerevan, 100% Armenian. Before coming here, they will always be 100% Armenian. Yes, I'm very agree with that. I'm very happy that you have such a big love towards Armenians, and I really appreciate that, and I know everyone will appreciate that. I am very sure a lot of Armenians who are watching us right now, they've seen you during these protests with Christina, just yourself as well, alone, and they know that you are doing such a big job for our community. I would like you to just speak a little bit about what you are seeing nowadays when we all gather together. We try to protest against CNN, there is some other ABC News, what other news are there? What do you think about all this stuff? And I know you have some very important things to talk about with me, and I want my viewers to see the proof of it as well. What would you say about it?
Well, over the last 30 years of being a political consultant in Washington, D.C., I was unprepared for the energy and momentum of Armenian history when the Tasib, that center of character and will and self-esteem tied to one's place in history. I was unprepared to see how that would mix with American democracy. And it's been intoxicating to see Armenians embracing the American way and just being better American citizens than many of my family and friends. All that to say, I didn't anticipate a new generation of Hayastanzi that would come, that were born in Armenia, but educated here at UCLA, USC. They've taken law degrees from Loyola and USC. There are pharmacists, dentists, doctors. There's a new generation, a new spurk that I recognized 6 or 7 years ago when my wife started introducing me to the new spurk, the Hayastanzi. And I saw a hunger and a brilliance on their ability to take the American ethos, see the American news, watch the American political process, filter it through their Hayastanzi upbringing, and give me new insights to my American democratic experience. And I made a deal with several of these young attorneys and pharmacists. I said, I'll mentor you if you help me figure out how to get the message to the Armenian community that we must become unified, that our strength is in unity. Bolra miasin. And it's been 6 years that we've been walking together in this process. And I am a leader that leads with consensus. You have some majority, minority leaders that will take a vote. I wait until I can see everyone moving together in the same direction. That type of leadership requires much more patience. Right? You must kamas, take your time, slow. But over the last 2 years, I've seen that momentum grow. And as I say, I'm so sad that the circumstances of this war of aggression by Turkey and Azerbaijan against the peaceful Christian Armenians in Artsakh, I mean, this is just horrible and so sad. But at the same time, it is an opportune time to display unity. And I've seen that in the last 7 days, 8 days. How we Armenians as diaspora we gathered. How you come together. And what the protests that Christine and I have been involved with over the last 10 days have proven to me is that this is just the beginning. That there is not only a hunger and a desire for more unity, there is now a track record of what it looks like when Armenians can actually move the needle, as we say in politics. They're moving the needle for the first time. And I brought one good example of that in this Sunday edition of the LA Times that I found on the shelf at LAX when I landed from New York after we took the protest from LA to Washington, D.C., and then to the Brooklyn Bridge. This newspaper on the rack at LAX on Sunday morning has a very special story at the bottom of the first page, and it has a dateline from Stepanakert. Stepanakert. This article was not pumped in or piped in over a phone or faxed. A reporter was dispatched there. And for the LA Times to be the first newspaper to report from the front line in the United States didn't happen by accident. Correct, yeah. That article being written here was the fulfillment of a unity project that began
7 years ago and concluded in a meeting with the LA Times editorial board that included members of the ANCA, the Armenian Assembly, Echmiadzin Church, the Prelacy, Armenian United Youth, my friend Harutunian's group. They were all, everyone was involved in this Zoom conversation with the editorial board. And that is leverage. It moved the needle. And it's not enough. We now need more. That's what I was going to say. We are doing a lot as diaspora. We're gathering. We have 170,000 people over in one meeting and one protest. But I don't see a big movement by the president or by someone who is a very important person and can actually do like, okay, this what happens and this what you're gonna do. Nothing like that is happening. What do you think? What's the reason? And I know that we actually received a letter from Donald Trump where he says that they will resolve this conflict, but where is that resolution? Like, where is that answer? Well, politics at the local level is based upon votes, and votes are usually brokered by leaders of Armenian organizations that can deliver on behalf of a certain candidate. And the Republican Party, through Donald Trump, was reaching out to the Armenian community, and he showed his commitment to the Armenian cause, looking for those votes, and those votes still may be on the way. I have evidence of that in a letter that I believe was published here on Asbarez. And we can see the picture And right you now can see it right now, in our screens. where the President Donald Trump, on the 14th of May, 2018, wrote a letter of congratulations to Nicole Pashinyan, saying, You can read it if you want. congratulations on your recent election. I look forward to working with you on the many areas of mutual interest for our two countries, including strengthening trade ties, democratic institutions, and regional security. Progress on fighting corruption, bringing all political parties together, and peacefully solving the Nagorno-Karabakh conflict will help these efforts and ensure Armenia's bright future. Best wishes to you and the people of Armenia. Sincerely, Donald J. Trump. And it's signed by Donald J. Trump, and actually nothing happened. Well, this letter was, of course, vetted through the State Department, and it is part of the complexity that we see in Armenia's position between the powers in the Middle East and the Western powers of NATO and the United States. We're not going to resolve that in this. But this is such an important paper, you know, like this is Yes. not just something I will try to help. It's actually has written the most important fact that they will figure out that conflict. Don't you think this is something that is very important and they cannot just like leave it on the side and not do it? Shad Galliwood. It's very important, and that's why I keep a copy of that in my desk, but I don't have the original. In fact, that letter was written on the 14th of May. I went to see my friend Grigor Hovhannisyan, His Excellency, in Washington, D.C. on the 17th, and I had actually made a fake copy of it at Staples and went to see him in the embassy, and when I handed it to him, I said, Your Excellency, I'm curious to know what your opinion is of this fine letter. He says, Donald, you're a very interesting Odar, and this is a very nice facsimile. Would you like to see the original? And he reached behind him and he handed me the original. And in fact, if you pull back on that picture, you can actually see the rug, Persian rug, on the floor in the embassy, because I took a picture of it with my phone. Yeah. Of course, he was unable to Provide the paper to you, but No, he was unable to mail it. That's why he was able to provide it with me. Let me hold it, because under diplomatic protocol, he must carry it with him from president to president. He just can't put it in FedEx and send it. So it was a very interesting moment in Armenian American history in that letter. And after the
craziness of this COVID-19 presidential election cycle, I look forward to re-engaging the Republican Party and the presidential White House should Donald Trump prevail. I look forward to moving forward with finding out what can we do next with this commitment that you made. But look what we're dealing with right now. The war of aggression by Turkey and Azerbaijan requires action on our part locally. And as I know from my work as a political consultant, we're inside what we call the window. This is the last 25 days before the election. So I don't think that there's going to be any movement of government on this letter or any other proposition. But we can continue to protest and hold the government accountable to the fact that it shouldn't have gotten this far to begin with. And Turkey should stop the killing. Yeah. And when Christina gets here, She's actually already here. She's already here. She's excited to be here and to speak with people. She can address what we're doing now to hold Turkey and Azerbaijan accountable for the fact that this war of aggression is nothing short of bullying. They're just bullying their way through. I know. And as I said on the platform, you are right. That's a right word, actually. There are bullying because there is no other word that can describe. Yes. I mean, this is conflict. And some conflict is healthy, other conflict is unhealthy, but pretty much it's equals pushing at each other. And I've seen this in every culture. In the Armenian space, you have, every Armenian male is told by his mother and grandmother, you're Tagavor, you're the king, I love you, yes, we're kids. But then they go to kindergarten, and so every Tagavor sees the other Tagavors. Well, that's good, constructive. But it's a conflict. character, it's the character, it's the love and stubbornness. Yes. That helps. But that is bullying. We That's can what do they this do all now. day long. But when this happens, somebody has to stand up and say, I just saw bullying today. And that's why I'm on your show. Because I want Erdogan of Turkey and Aliyev of Azerbaijan to know that I see bullying. And it is reprehensible what they are doing. And they should stop. That's disgusting what they do. And you are very right. The definition, the way you explain, they are actually pushing us. All that stuff that they do is unacceptable, but we're so strong that we still continue to handle. We do everything to help ourselves, but it's not enough. We need help. We need good hands, and we just need help, basically. Yes. We really need, and we need people to recognize and accept and actually to speak about it. We see that the world is not speaking. It's all in silence, and no one is speaking out. No one is sharing. No one is trying to raise their voice, and just only Armenians. And we do protest and all that stuff, and I wanted to translate in Armenian as well the letter that you received. Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսակ, Դոնալդ Բուշը ուներ մի փաստաթուղթ, որտեղ 2018 թվականի մայիսի 14-ին Վաշինգտոնից Սպիտակ տնից Դոնալդ Թրամփը նամակ է ուղղել Նիկոլ Փաշինյանին, ասելով, որ մի քանի կետեր, որոնք վստահ եմ դուք արդեն տեսաք ձեր էկրաններին, հիմա եւս մեկ անգամ կտեսնեք, եթե կարող եք, հարգելի օպերատոր, բայց ամենակարևոր կետն եմ ուզում անպայման նշենք, որտեղ ասվում է, որ bringing all political parties together and peacefully solving the Nagorno-Karabakh conflict. Այստեղ ասվում է, չէ, որ ինքը ոնց որ խոստացել է, կոպիտ ասած, այսպես էլ կարող ենք ասել, որ կկարողանա այնպես անել, որ խաղաղ կերպով կարողանանք այս հարցերը լուծենք, բայց դեռ ոչինչ չի արվել եւ հուսանք, որ մենք ամեն մեկս հավաքվելով մեր ձայնը բարձրացնելով կփորձենք այս հարցին որևէ լուծում տալ. What would you recommend, what would you suggest to all the Armenian people who are watching you right now about this protest, how we should do everything, how we should gather? Is there anything specific you would like to, advise them? Continue showing the world how Armenians are leading the way in a new day to present public protest. What I've seen in the last 7 days is unbelievable, and the Odar non-Armenian police officers are still scratching their head. In fact, I have a voicemail from the watch commander, the captain here in Hollywood, that called me after our 28-hour protest in front of CNN. He says, Donald, I don't know how to thank you. This was the most amazing protest. Peaceful. It was peaceful. You were cordial.
the people left Cleaning orderly. after. He said, we actually had to ask the Tatikner, the grandmothers, Tatikner, to stop sweeping Sunset Boulevard so that they could open it up again. He said it was cleaner after the Armenian protest than it was before. And I played that for several leaders in the Armenian spirit, and they were like, we've been trying to tell this, we've been trying to say this, but it took, sadly, it took this event to bring this forward. But I've seen this for the last 20 years. There's just something uniquely beautiful, shatsirun, about the Armenian soul that remains peaceful and beautiful until you pick a fight with them. Do not pick a fight with my Hayastanzi family. And that's what we're now showing the world. And we simply need more media, Odar media, international media, not just Horizon and ARTN and USA, Armenia. We need American channels. We need the American channels to continue carrying this, like the LA Times, ABC, CNN, and we're not finished yet. We are going to continue protesting again and again and again until Aliyev and Erdogan back up and stop the killing. We will do this Noritz, Yeb Noritz. It's amazing how you put all your efforts to help Armenians, and I would like to thank you from each Armenian person for what you are doing for us and helping us and using your connections and everything you can to help us to bring back whatever is ours and keep whatever is ours, and of course stop the killing and terrorism, because killing people, it's absolutely horrible thing, and the world has to speak up about it. Thank you very much. Thank you for every single thing you're doing for us. Absolutely, I will continue doing it. If there is anything you would like to say to all our viewers, how to be patient during this time. Remain peaceful. How did Donald Trump say it? Stand back and stand by. We want you to wait and see what it looks like as we move forward. If Erdogan and Aliyev persist, we will continue to protest. Protest peacefully. Just stay tuned to your social media, because oddly enough, the organization that I'm working with now, this unity organization called the Armenian National Association, we are not organizers of these events. We simply follow the social media, and there are about 60 or 70 different groups in the Spirik that are gathering in different places. And then we go to one place and say, bring all of your energy here and let us manage the energy so that we can get all 5 fingers on the Armenian hand into one fist, so that we can deliver the strong punch to get the demands that we want. That is very correct, very true. Thank you again. Thank you very much, and thank you for your time that you were able to come here and to speak with our Armenians. Thank you. Հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ցանկանում եմ հիշեցնել, որ այսօրվա իմ հյուրն էր Donald Wilson Bush-ը, ով իր մեծ աշխատանք նույնպես կատարում է մեր հայկական համայնքի համար Արցախյան հարցով եւս, եւ նաեւ չմոռանամ հիշեցնել, որ շատ շուտով այստեղ իմ տաղավարում կլինի նաեւ Քրիստինե Հալաջյանը, այնպես որ հիմա դիտեք փոքրիկ կարճատև հոլովակ, որից հետո կվերադառնանք տաղավար եւ արդեն կսկսենք զրուցել Քրիստինե Հալաջյանի հետ։ What is this? Won't sink. No. Artsakh. Զենքանա, որը ուղղած այն որտեղ կամբատնասում անդը դրած աշխատողությունները պերքին նկարի անցեք մի հատ կամերայի բերանը, որ իմանան, որ ինչ որսեր են կանած։ Տվացեք, տվեք։ Մեր գու բան պատմեք։ Ինչ պատմեք։ Ինտենք կանգ ունենք, Ռոֆետ ջան։ Ինչ է, լոխը։ Ինչ պատրաստ եք։ Դուրսները տեղը
Չմտածեք ոչ մի վարքյան։ Լավ ալնելու սա։ Անորդ ինչ է։ Օհան, Ոնց ես։ լավ եմ, մարտական։ Ախպեր անորդ Վարդան, ոնց ես։ մարտական։ Բա այդ տենց էլ պիլնի։ Ուզը թոտ ես չլի։ Ինչի դասատու ես։ Զինվոր եմ, ինչ դասա։ Չէ, բայց ինչի դասատու ես։ Զինվոր եմ։ Զինվորը հասկացանք, բայց ինչի դասատու ես։ Աշխարհագրություն։ Հա դե աշխարհագրությունը լավն է մեր, չէ։ Շատ լավ։ Որտեղից եք։ Կոճողո ջուղն աղրի։ Քոչողո գյուղից եք դուք։ Գյուղապետն էլ ես։ Գյուղապետն։ Եղավ տղեր ջան։ Գյուղապետն էլ ես։ Անունը Յուրա։ ոնց է տրամադրությունը։ Չոկի ասա, հենա բոմբա։ Հենա բոմբա եղավ։ Եղավ տղեր ջան, լավ եղեք։ Դուք էլ լավ կացիք ախպեր։ Դուք էլ լավ։ Հա, Հայ ազգին կբարևեք։ եկստե։ Ակոչողոդի խումնա, կավոլացել եք դա։ Ախպեր դու որտեղից ես։ Երևանցի եմ ընկեր ես։ Ինչ ես ասում։ Մասերը կոչողոդի։ Ինչ է Երևանում։ Երևանում Հա, մասնագիտությամբ։ մասնագիտությամբ տուրիզմի ոլորտում եմ աշխատել, հյուրանոցում։ Հա, բաղուց ես տեղ։ Արդեն թիվը կորցրել եմ, այն ամենասկզբից հոպարս։ Անունդ ինչ է։ Լևոն, Լևոն ինչան։ Հայրապետյան, Դուխդ։ բոմբ, վիշի։ Ասմա դու մի վախեցի ես արդեն քակել եմ տակս։ Հիմա Լևոն ջան, դուխը ոնց է вообще ժորտքի խոկա։ Լիվ հոյակապ։ Այն որ ոնց ասեմ։ Ում է նայում ես, սաղ իրար հետ խոսում, ծիծաղում, խնդում, վախենալու ոչ մի բան չկա, Սկզբում չկա։ Սկզբում դե մարդիկ կային պատրաստ չէին բաներ, կարար մի քիչ խու, բայց մի անգամից վերականգնվեց։ Էդի կարող է առաջի օրը ելներ, մնացածը արդեն բոմբ իրար հետևից։ Հա, կարող ես ասել ինչ է կարևոր որ օրինակ հաղթել վախը։ Վախը, սենց բան ասեմ, պատերազմի մեջ մեկը վախը, մենակ գիժը չի վախենա երևի, բայց դե վախը հանգամանք չի, որ քեզ խանգարի առաջ գնաս։ Ես տենց եմ մտածում ու երևի իմից դե բոլորն է տենց են մտածում։ Մենք շատ լավ ենք, ամեն ինչ լավ է, ժողովուրդ ջան։ Դուխները տեղը պահեք, սաղ լավ է լինելու։ Կողնի որն է։ Ասում են վերջը լավ կնեի կող կար։ Վերջը գիտենք, որ ստենք լավ է լինելու։ Ո՞վ է եթե հայեկանք։ Ծաղում է նա, Երբ գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմամ, աղոտքի ձայնն է քո իմ մտքում, ամեն մի փամփուշտից ինձ փրկում, լուր ես հավատով սպասում, որ կա թե ընկնեմ ես տեղն իմ եղբայրը կբերի խաղաղ երկինք քեզ մամ հերոս տղերքը մեր ելան բարձունքն ի վեր զոհվել չկա տղեր կրվի ժամի սա հայրենիքն է մեր սուրբ հող ու հորով է Պիտի ծնկի գա թշնամի Ես մի ծիլն եմ ծնված այս հողից ժառանգած հաղթանակն իմ հորից հայրս որ կռվում հերոս դարձավ հերոսից հերոսներ են ծնվում թե ընկնեմ հորս պես ես կռվում
Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, վերառնում ենք տաղավար եւ ես կշտապեմ ձեզ ներկայացնել իմ այսօրվա հյուրին։ Ողջույն Քրիստինե, այսօրվա իմ հյուրն է Քրիստինե Հալաջյանը, ով շատ հայերի կողմից սիրված անձնավորություն է, ով իր ժամանակը, իր էներգիան նվիրում է հենց հայերին եւ այն ամենը, ինչ դու անում ես, իրոք շատ գնահատելի է։ Շնորհակալ եմ։ Եվս մեկ անգամ ողջույն Քրիստինե եւ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քրիստինե ջան, այս օրերին այնինչ կատարվում է հիմա մեր երկրում, այնինչ կատարվում է այստեղ Լոս Անջելեսում եւ ինչ որ տեսնում ենք մենք որպես Սփյուռք, կխնդրեմ մի փոքր դու նույնպես մեկնաբանես եւ նաեւ շտապեմ հեռուստադիտողներին ասել, ովքեր որ իհարկե չեն մասնակցել մեր երթերին, պրոտեստներին, վստահ եմ բոլորը գրեթե մասնակցել են, բայց Քրիստինեն վերջերս շատ մեծ պրոտեստներ տեղի ունեցան, որոնք անգամ 170,000 եւ ավել մարդիկ էին հավաքվել եւ դու քո գլխավորությամբ էր։ Համենայն դեպս ես կարող եմ ասել քո գլխավորությամբ դու ես լիդերը, ով կարողացավ այդքան մարդկանց համախմբել եւ միևնույն ժամանակ պահել կարգ ու կանոնը։ Ինչպես էր դա քեզ մոտ ստացվում նույնպես։ Դե բնականաբար ես կցանկանամ շնորհակալություն հայտնեմ այն բոլոր մարդկանց, ովքեր մեզ օգնեցին այդ հարցում։ Ես միայնակ չեմ գործել, ամեն, այսպես ասած, առաջնորդի հետ միշտ կա իր թիմը, որը հզոր գործ է կատարում եւ Armenian National Association իմ թիմը, որի անդամ է նաեւ Դոնալդը, որի հետ դուք ինտերվյու արեցիք մի քիչ առաջ, մենք բոլորս մեծ մասնակցություն ենք ունեցել։ Իհարկե ես միշտ եղել եմ այսպես ասած բեմում շատ եմ երևացել, բայց հզոր աշխատանք են տարել այդ մարդիկ, իմ թիմը եւ բոլոր կարելի ասել հարյուրավոր վոլոնտիրներ, կամավորներ, որոնք միացել են մեզ եւ այդպես է մեզ հաջողվել։ Բնականաբար մենք ունեինք ինչ որ այսպես ասած ուղղություն։ Մենք ինչպես ենք դա անում։ Մենք տալիս ենք press release մեր կամպանիա անունից, ներկայացնում ենք պահանջներ եւ հետո եթե չէր կատարվում պահանջները, մենք ուղղակի գնում եւ ուրեմն անում ենք այն ինչ որ մեր ճանճկարստ է, ինչ որ ասվում էր մեր ուրեմն press release-ի մեջ, հա։ Եվ մենք այդպես շարունակում ենք ընթացքը, եւ քանի որ դու ունես ուղղություն եւ բոլորը քեզ հետ են, եւ դու գիտես, որ ժողովուրդը ինքը ունի իր էներգիան եւ այդ էներգիան ուղղորդելը պետք եւ նա քեզ հետ է ամեն ինչ արդեն հեշտանում է եւ մեր ժողովուրդը շատ հեշտ է նրանց հետ աշխատելը նրանք շատ հոյակապ մարդիկ են երբ որ իրենք զգում են որ իրենց արածը ինչ որ իմաստ ունի եւ իր արդյունքները տալու են նրանք քեզ հետ են միջև վերջ ես համամիտ եմ քեզ հետ որովհետեւ իրոք ժողովուրդը երբ որ միախմբվում է տալու բան ունի Եվ Դոնալդը քիչ առանց շատ ճիշտ բան ասաց, որ երբ որ մարդիկ շատ տարբեր են լինում, տարբեր խմբերի են բաժանվում, բայց երբ որ այս տարբեր խմբերը միասնական են դառնում են մեկ բռունց, կարողանում են շատ ուժեղ հարված հասցնել թշնամուն։ Եվ ոչ միայն թշնամուն։ Յուրաքանչյուր ասպարեզում, երբ որ դու մեկ ես դառնում, մի թիմ միանգամից ձևավորվում է, ոչ թե տարբեր թմեր մի բանի վրա են աշխատում, այլ այդ բոլոր թմերը միախմբվում են եւ նույն ուղղությամբ են աշխատում, իրոք շատ մեծ ուժ են կարողանում հասցնել, ուժեղ հարված։ Արդյոք կարծում ես, որ ճիշտ է, որ մարդիկ ինքնուրույն հավաքներ են կազմակերպում, ուղղակի սոցիալական կայքերով գրում են, որ գիտեք այսօր հավաք կա կամ վաղը հավաք կա, բոլորով հավաքվենք, մենք քիչ ենք, եկեք միացեք մեզ։ Ինչ ես կարծում դրա մասին։ Ես կարծում եմ, որ ցանկացած հայ այսօր իրավունք ունի իր ձայնը բարձրացնի, իր հավաքները կազմակերպի։ Սակայն ես գտնում եմ, որ ճիշտ կլինի, որ խորը մտածեն, թե ինչ ենք մենք փնտրում, ինչ ենք մենք ուզում, որն է մեր պահանջը եւ արդյոք մենք ստացանք մեր պահանջը, արդյոք ժամանակն է ուրեմն տուն գնալու, որովհետեւ մենք պիտի նաեւ հասկանանք, թե երբ պիտի մենք ստոպ տանք, վերջ տնենք, որովհետեւ ինչն է մեզ համար այսօր կարեւոր, որ մենք ոչ թե թշնամու ջրաղացին ջուր լցնենք, այսինքն Ադրբեջանը, որ պրոպագանդա է տանում, ամբողջ եթերներով, նույնիսկ վճարված եթերներով, որ հայերը ագրեսոր են, որ հայերը վատն են, որ հայերը հարձակվում են եւ այլն, մենք եթե ճիշտ ժամանակին ստոպ չտանք, եւ մեզ ձերբակալեն, դա ամենավերջին բանն է, որ ես կուզենամ տեսնեմ եթերներով, երբ որ մարդկանց ձերբակալեն կամ արցունքաբեր գազ օգտագործեն նկատմամբ եւ այլն։ Եվ դա կլինի շատ վատ մեր համայնքի համար եւ ոչ միայն մեր համայնքին, առավել եւս շատ վատ կլինի Հայաստանի եւ Արցախի համար։ Մենք դրանով միայն մեզ կվնասենք, մեր երկրի սիրադրությանը կվնասենք։ Դա շատ կարեւոր է հասկանալ, թե երբ պետք է վերջ դրվի, վերջակետը երբ պետք է դրվի։ Եվ ինչ ենք մենք պահանջում, ինչ ենք ստանում, շատ կոնկրետ պատճառ, ինչի համար է կատարվում այդ հավաքը եւ ստանալ դա
հաղթանակը նշել, գնալ տուն եւ մտածել երկրորդ քայլի մասին, երրորդ քայլի մասին, չորրորդ քայլի մասին։ Բայց միջևեր ստանալ առաջինը, չէ, հետո նոր մտածել։ Գիտեք, կան ճակատամարտեր, որ մենք նաեւ կարող ենք պարտվել։ Գիտեք ինչ, մենք պիտի ընտրենք մեր ճակատամարտերը։ Միշտ չի, որ մենք պիտի պատերազմի մեջ լինենք։ Այս անգամ որն է, որտեղ ժամանակ մենք շատ քիչ ունենք։ Որն է կարևորը, եւ կան ճակատամարտեր, որ մենք նաեւ կարող ենք պարտվել, մենք կարող ենք չստանալ ինչ որ ուզում ենք, բայց դա դեռ չի նշանակում, որ մենք պատերազմ ենք հաղթվել։ Ուրեմն մենք պիտի ճիշտ ընկալենք սա, հասկանում եք, մենք պիտի հասկանանք, էմոցիաները դուրս հանենք, վերցնենք Աստծո խաղաղությունը մեր մեջ, վերցնենք մեր ազգի եւ մեր հայրենիքի ունեցած սերը մեր սրտերում, իրար հանդեպ հարգանքով եւ սիրով եւ միասնական ամենակարևորը շարժվենք նույն ուղղությամբ։ Եթե մենք շարժվենք տարբեր ուղղություններով, մենք մեր սայլը տեղից չենք շարժելու։ Եթե մենք շարժվենք նույն ուղղությամբ, մենք այդ սայլը շատ հեռու ենք տանելու։ Դրա համար շատ կարևոր է, որ ես գտնում եմ, որ ճիշտ է, որ մարդիկ հավաքներ են կազմակերպում, սակայն ես գտնում եմ, որ ավելի ճիշտ է, որ դա մենք բոլորս միասին անենք, ինչպես արդեն Դոնալդը ասել էր, չէ՞, բռունցք դառնանք, որպեսզի ոչ թե մատ լինի, որ կարելի հեշտ կոտրել, այլ բռունցք լինի, որին ոչինչ չի կարելի անել, եւ կարողանանք մեկ ուղղությամբ շարժվելով հասնենք եւ քաղենք այն առաջ խաղացումը, որ այսօր անհրաժեշտ է Հայաստանի եւ Արցախի համար եւ մեր համայնքի համար ամենակարևորը։ Այսինքն քեզ համար կարևոր ոչ թե կարևոր չէ, դուք մտածում ես, որ ճիշտ է, որ մարդիկ կարող են հավաքներ կազմակերպել, բայց ավելի ճիշտ կլինի, որպեսզի միախմբվեն, հավաքվեն, նոր հետո ներկայանան այդ հարցով։ Որովհետև հիմա ես շատ հաճախ տեսնում սոցիալական կայքերով, համենայն դեպս Instagram-ով, մարդիկ նշում են, «Օ, եկեք այսօր կամ վաղը հավաքվենք», բայց մյուս մարդն էլ նշում է, «Վաղը եկեք հավաքվենք այս դեսպանատան առջև», մեկն ասում է, «Եկեք CNN-ի դիմաց հավաքվենք»։ Ախր եթե մենք ներկայացնում ենք մի ազգ, մենք պետք է բոլորով նույն տեղը գնանք։ Այս տեղը վերջացրեցինք, ինչպես դու ասացիր, հանցնենք մյուս տեղին։ Միգուցեև պարտություն կրենք, չհաղթենք այդտեղ, բայց ինչպես կարող ենք դա ղեկավարել։ Այսինքն քո կարծիքը որպես մարդ, ով արդեն կարողացավ հավաքել բազմաթիվ մարդկանց, ինչ ես կարծում, ոնց կարանք համախմբենք եւ դառնանք մեկ ուժ, որպեսզի բոլորս ներկայանանք նույն վայրում միասնական, միասին։ Ինչպես այդ միասնականությունը ստեղծենք։ Գիտեք, դա շատ խորը հոգեբանական քայլ է, ես կարող եմ ասել, որ մենք ուղղակի պետք է հասկանանք, որ մի կողմ պետք է դնենք մեր սեփական անձը եւ անձնվիրաբար նվիրվենք, արդեն այստեղ չպետք է լինի իմ կազմակերպածը, քո կազմակերպածը։ Ես առաջին օրվանից սատարել եմ շատերի հավաքները, ես ինքս պարզապես եղել եմ այցելու, սկզբից որ կատարվեց Օրմգլենդելի հավաքը, հետո եղավ Բրբանկի հավաքը, ես ընդամենը այցելու էի։ Սակայն ես հասկացա, որ այս հավաքները իմաստ չունեն եւ չեն տալու իրենց օգուտը։ Ինչ ենք մենք պահանջում Գլենդել քաղաքապետանից կամ Բրբանկի քաղաքապետանից։ Եվ ես հասկացա, որ պետք է կոորդինացնել սա, պետք է կոորդինացնել այս ուժը ինչ-որ ուղղությամբ։ Եվ իհարկե մենք մեր թիմով նստեցինք, հասկացանք ինչումն է խնդիրը։ Խնդիրը ուրեմն, որ մեզ չէր տրվում լրատվություն, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովուրդը, որոնք ազգությամբ հայ չէին, բացարձակ գաղափար չունեին, թե ինչ է կատարվում այս պայդրությամբ։ Եվ հասկացանք, որ մեդիայի ուղղությամբ պիտի ուղղված լինեն քայլերը, եւ եղավ CNN-ը։ CNN-ը մեզ տվեց այն ինչ որ մենք ուզում ենք։ Հիմա CNN-ի մոտ հավաքվելը պարզապես իմաստ չունի։ Մենք արդեն հաղթել ենք այդ խրամատը։ Մենք արդեն ունենք այն, ինչ որ ունենք։ Մենք հաղթել ենք արդեն, Լոս Անջելեսի քաղաքական խրամատը։ Լոս Անջելեսի քաղաքապետը, ասեմբլի մեմբերները բոլորը Արցախի դրոշներով ներկայացան, իրենց աջակցությունը հայտարարեցին մեզ։ Այսինքն մենք անելիք այնտեղ չունենք, պարզապես չունենք։ Քաղաքապետանի մոտ հայտնվել LA downtown գնալ հավաքվել ներողություն։ Ես գտնում եմ սխալ, որտեղ մենք չունենք պահանջ այդ մարդկանցից։ Ես նաև սխալ եմ գտնում ճանապարհներ փակելը։ Ես խոսում եմ, այո, շատ մարդկանց հետ, որոնք ասում են, մենք ուզում ենք մեր ձայնը լսելի դարձնենք։ Մենք պետք է հասկանանք, որ այդպես մենք մեր ձայնը լսելի չենք դարձնում։ Մենք պարզապես աղմկում ենք եւ մեր աղմուկը ցանցրացնում է ամերիկանացիների, այո, եւ մեզ համար էլ է գլխացավանք դառնում։ Հասկանում եք, իսկ նա ոչ միայն այլ ազգերի, այլ մեզ համար էլ, որովհետեւ եթե մենք անընդհատ աղմկում ենք, ոչինչ չենք ասում, այլ ազգը ինքը արդեն լսել է մեդիայով ինչ է կատարվում, ինքը մեզ հետ է, մեզ սատարել է, չէ՞, մենք միջև խնդիրներ չենք ունեցել, որ մեզ վերցնեն ծեծեն ֆրիվեյների վրա կամ մեզ այդ կոնֆլիկտի մեջ մտնեն եւ այլն։ Այսինքն դրանք սատարել են։ Մենք հաղթարել ենք այս ամենը, մենք վերցրել ենք այդ խրամատները։ Հիմա մենք եթե ուզում ենք աղմկենք, ինչի համար։ Մենք միայն local, ասենք տեղային ուշադրություն ենք գրավում։ Իմիջիայլոց շատ վատ ուշադրություն ենք գրավում։ Երեք ես նայում եմ Fox News-ը, մեկնաբանությունների բաժինը։ Այո, կոմենտների բաժինը եւ իսկապես դա հաճ էր, որ մեր ազգի մասին այդքան վատ են խոսում արդեն այլ ազգերը եւ չեմ ուզում ես դա տեսնեմ։ Եվ առավել վատ կլինի կոմենտները, եթե հանկարծ մեզանց ինչ-որ մեկին ձերբակալեն, այդ կոմենտները արդեն ավելի վատ է լինելու։ Դրա համար ես ուզում եմ ասել, որ ես հասկանում եմ, որ մեր հայրենակիցները ուզում են
ուրեմն արտահայտեն իրենց բողոքը։ Ես ընդունում եմ, որ մենք ցանկացածս իրավունք ունենք խոսքի, իրավունք ունենք մեր զգացմունքը արտահայտելու, սակայն մենք պիտի հասկանանք, որ մեր արարքներից կախված է այսօր մի ամբողջ ազգի ճակատագիր, մարդիկ, որոնք ապրում են եւ այնտեղ մեր հողը պաշտպանում են, եւ մենք չենք կարողանանք պարզապես վտանգի տակ դնել։ Մեզ այսօր բարեկամներ են պետք, ոչ թե թշնամիներ։ Մենք պիտի ստեղծենք լուծումներ, ոչ թե խնդիրներ։ Դրա համար ես ձեր հարցին վերադառնալով ձեր հարցին, ինչպես կարելի է դա կառավարել։ Պարզապես մենք պիտի հասկանանք, որ մենք պիտի բոլորս գործենք միասին եւ ինչ որ նպատակային։ Այստեղ ոչ թե ինչ որ բան անելն է, այլ ինչ որ բան անելով, ինչ որ բանի հասնելն է։ Ամեն արարքի հետ պետք է լինի նպատակ, այլապես մենք պարզապես մեզ համար թշնամիներ ենք ձեռք բերելու։ Իսկ հնարավոր է դա այդպես աշխատել, իհարկե հնարավոր է։ Երբ որ լինեն խոսակցություն, այսինքն բանակցություններ, երբ որ այս բոլորս միասին միտեղ հավաքվելով որոշենք, իսկ որն է հաջորդ քայլը, իսկ որն է ճիշտ քայլը, եւ այդպես մենք իհարկե կգրանցենք մեր հաջորդ հաղթանակները։ Հենց իմ հարցին պատասխանեցի, որովհետեւ քիչ առաջ դա էի ուզում հարցնել, իսկ չենք կարող արդյոք նստել ինչ-որ սեղանի շուրջ մի քանի մարդկանցով, ովքեր ունեն ազդեցություն, ովքեր ունեն մեծ լսարան, ովքեր որոշ չափով տիրապետում են տեղեկատվությանը եւ ինֆորմացիային, որովհետեւ կան մարդիկ, ովքեր վերցնում են խոսափողները, խոսում են, բայց ոչ մի ինֆորմացիա չեն տիրապետում։ Եվ այդտեղ արդեն խնդիր է առաջանում։ Մեծ պետք են մարդիկ, ովքեր կկարողանան իրենց ազդեցությունը նույնպես ունենալ այս հարցում։ Այսինքն, երբ որ կնստենք մեկ սեղանի շուրջ, կքննարկեն, կասեն, թե ինչ կարող են անել, որպեսզի օգնեն մեր հայ ազգին, այստեղից որպես սփյուռք, այդպես ավելի էֆեկտիվ կլինի իրենց աշխատանքը։ Ես միանշանակ համաձայն եմ քեզ հետ եւ ես կարծում եմ, որ այդ պարագայում մենք պիտի ունենանք փոխադարձ ցանկություն։ Այսինքն մարդիկ կան, որ ունեն լսարան, ես կարծում եմ, որ տեղեր կան, որ չկա այդ փոխադարձ ցանկությունը, ես ինքս հանդիպել եմ, եւ հետո ես կան մարդիկ, որ ես իրանց հետ չեմ տեսնում իմ ճանապարհ անցնելիք, որովհետեւ իրանց մեսեջը չի համապատասխանում մեսեջի հետ։ Այսինքն ինչն է մեր մեսեջը, որ պահանջ, գործողություն, ստացանք տներով։ Պահանջ, գործողություն ստացանք տներով։ Իսկ մարդիկ կան, որ ասում են, չէ, սա պիտի շարունակական, ես այդ ուրեմն գործողության կողմնակից չեմ։ Եվ բնականաբար չեմ կարող, ասած միաժամանակ քայլեմ այդպիսի մարդկանց հետ։ Եվ եղել են իհարկե սիտուացիաներ, որ ստիպված եմ եղել, որ ասեմ, որ դուք մեզ հետ չեք, որովհետև մենք պատասխանատու ենք մեզ համարում այս եկած մարդկանց համար, եւ քանի որ դուք սադրում եք կամ տանում եք այլ ուղղությամբ, որին մենք չենք ուզում մասնակցություն ունենալ, ես ստիպված եմ հայտարարել, որ դուք մեզ հետ չեք, մենք ձեզ հետ չենք։ Եղել են այդպիսի սիտուացիաներ, բայց նաեւ եղել են շատ մարդիկ, որոնք իհարկե եկել են, մենք միասին աշխատել ենք, ես հաճույք եմ ստացել այդ մարդկանց հետ աշխատելով, եւ իսկապես նույնիսկ առանց խոսքերի եղել է այդ համաձայնությունը, արդեն լուր համաձայնությունը իրար հետ աշխատելու եւ փայլուն կատարվել այդ գործողությունը։ Այնպես որ ես գտնում եմ, որ երբ որ կա փոխադարձ ցանկություն, ամեն ինչ հնարավոր է։ Մենք շատ խելացի, շատ ինտելիգենտ, շատ քաղաքակիրթ, քաղաքակրթությունը մեր գեների մեջ կրող ազգ ենք, եւ մենք օրինակ կարող ենք ծառայել ցանկացած ազգի, թե ինչպես պետք է այն կատարվի, երբ որ կա փոխադարձ համաձայնություն։ Ուղղակի մեր ազգի մեջ բոլոր գեներալ են, զինվոր չեն ուզում լինեն, եւ ահա այս ժամանակը հենց այն ժամանակն է, որ բոլորը պետք է դառնան զինվորներ։ Բոլորը միասին պիտի լինեն եւ գեներալ եւ զինվոր, այսինքն խոնարհեցնեն իրենց անձերը, մի կողմ դնեն իրենց ամբիցիաները եւ անձնուրացաբար նվիրվեն այս գործին։ Եվ երբ որ մենք բոլորս լսենք իրար, ոչ միայն ասենք, այլ լսենք իրար, կլինի այդ համաձայնությունը, միասնականություն ամենակարևոր այդ բռունցքը, եւ մենք շատ մեծ առաջընթացներ կարող ենք գրանցել շատ կարճ ժամանակահատվածում։ Ես եւ իմ խնդրանքն է բոլորին, ովքեր ինձ լսում են, հենց այս հոգեբանությամբ մոտենան այս հարցին, հենց այս հոգեբանությամբ միավորվեն, սիրելի հայրենակիցներ, շատ կարևոր է, որ մենք այս պահին հասկանանք պահի լրջությունը եւ հասկանանք մեր յուրաքանչյուրի դերը այս process-ի մեջ եւ մեր սիրտը, մեր նվիրվածությունը, մեր սերը միմյանց նկատմամբ եւ հայրենիքի նկատմամբ կարողանենք կոորդինացնել մի տեղում եւ ստանանք հոյակապ արդյունքներ եւ իհարկե առաջ Աստված մենք ունենալու ենք հաղթանակ։ Այո, շատ ճիշտ ես։ Եվ մենք հայերս այնքան կազմակերպված ենք, որ 3 չէ առաջին օրը, կարծեմ Կիրակի օրն էր, որ ունեցանք հավաք մոտավորապես 200,000 հոգի եւ վերջում ինչ գրեց ոստիկանությունը մեր մասին LAPD-ին, որ շնորհակալություն ձեր խաղաղ ցույցի համար եւ շնորհակալություն անգամ, որ մենք մեր հետևից հավաքում ենք, ոչ մի սխալ քայլեր չենք արել, ոչ մեկ չի ձերբակալվել, ընդհանրապես ոչ մի խուլիգանություն չի կատարվել, որի համար ես նույնպես շնորհակալ եմ մեր ազգին, որ այդքան համախմբված են ու այդքան լավ են իրենց դրսևորում այդ հավաքների ժամանակ։ Քրիստինե, կան հարցեր, որոնց մասին շատ եմ ցանկանում, որ խոսենք։ Առաջին հարցս հետևյալն է։
Հավաքների ժամանակ խորոված անել։ Երկրորդ հարցս հավաքների ժամանակ երաժշտություններ լսել, որոնք որ չեն համապատասխանում մեր ներկա իրավիճակին, այն ամեն ինչ կատարվում է մեր երկրում, որտեղ մայրերը կորցնում են իրենց երեխաներին, այդ մատաղաշ տղաներին եւ մարդիկ կան ովքեր անգամ չգիտեն թե որտեղ իրեն զավակը եւ այստեղ մենք ունենք մարդիկ ովքեր կկարողանան հանգիստ վերցնել խոսափողը եւ երգել հայրենասիրական երգեր, բայց ոչ թե հայրենասիրական երգեր մեն, այլ շախով շուխով հայրենասիրական երգեր։ Արդյոք կարծում ես, որ դա ոգևորելու ինչ որ ձև է, որովհետև իմ կարծիքով ոգևորիչ պետք է լինեն խոսքերը, բառերը, էմոցիաները եւ ամենակարևորը աղոթքը, որտեղ մենք Աստծով ենք ոգևորվում։ Աստծուց բացի ոչ մի ուրիշ բան մեզ չի կարող ոգևորել։ Դա իմ կարծիքն է։ Եթե մարդիկ կան երաժիշտներ, արտիստներ, ովքեր ասում են, դե մենք դա անում ենք ոգևորելու համար, դա ինձ համար շատ սխալ է։ Աստծուց բացի ոչ ոք մեզ չի կարող ոգևորել, որտեղ մենք ուժեղ ենք Աստծով։ Ուրիշ ոչ մի բան։ Ես քո հետ համաձայն եմ եւ համաձայն չեմ միևնույն ժամանակ։ Ես հիմա բարձաբանեմ ինչու։ Ուրեմն խորովածի պահով, հա, առաջինը սկսենք դրանից։ Ես ինքս բեմից ասել եմ, որ խնդրում եմ հանգցրեք խորովածը, որովհետեւ պոլիսի հետ մենք ոստիկանության հետ խնդիր ունեցանք, նրանք ասում են, որ դա fire hazard է, այսպես ասած հրդեհ կարող է լինել։ Եվ ես գտնում եմ ուղղակի, որ մարդը ուղղակի եկել էր ինքն էլ իր ազգին օգնելու։ Ինչ տարբերություն, մարդը ռեստորանց է բերում 500 հոգու համար կերակուր, պիցցա է բերում, թե ասենք պերաշկի է բերում, այս մարդը դա էր իր բիզնեսը, ուզեցել էր խորոված անել ժողովրդի համար։ Գիտեք, մենք ուղղակի բոլորս այնքան լավ ազգ ենք, մենք ջիգարով ազգ ենք, որ ուզում ենք մի բան անենք ու այդ ձև ենք արտահայտում։ Կան դեպքեր, որ կարանք մենք սխալվենք, մենք բոլորս կարող ենք սխալվել, հարգելիս, եւ մենք պետք է ուղղակի շատ ներողամիտ լինենք, Լիլիթ ջան, որ մենք իրար հետ ներողամիտ լինենք, մենք շտկենք այդ, it's gonna be hiccups on the way, you know, մենք կարանք ուղղակի շտկենք ու անցնենք առաջ։ Հիմա երաժշտության մասին, ես քեզ հետ համաձայն եմ, մեր ազգը այսօր շատ մեծ ցավ ունի, մի ամբողջ մատխաշ սերունդ այսօր իսկապես հնձվում է, եւ դուք հասկանում եք, չէ՞, սա գենետիկորեն ինչքան մեծ էֆեկտ է ունենալու մեր ազգի վրա, հասկանում եք, սերունդներ տալու, սերունդը շարունակելու, մենք 50 տարի հետ ենք ընկնելու, բազմանալու տեսակետից, ինտելեկտը փոխանցելու տեսակետից եւ այլն, սա շատ հարց է, որ պիտի դեռ չափվի այն կորուստները, որ մենք այսօր ունենում ենք։ Ես իսկապես սրտի ցավում եմ ասում, ես նույնիսկ չեմ կարողam դա առանց լացելու ասել, իսկապես ես շատ ցավում եմ մեր ներողություն, մեր հայրենակիցների համար, որոնք այսօր զոհվում են սահմանում եւ նրանց մայրերի համար։ Ես իսկապես ցավում եմ։ Միևնույն ժամանակ ես համաձայն եմ քեզ հետ, որ մենք երաժշտություն չպիտի ունենանք եւ որովհետեւ հիմա ուրախանալու, հիմա ցնծալու, եւ երբ որ արտիստ ասում է բեմից, հիմա բարում ենք բոլորս, այնց համար պարզապես աբսուրդ է։ Ես չեմ կարողանում դա հասկանալ, դա մարդկային տեսակետից անհասկանալի բան է։ Բայց միևնույն ժամանակ մեր կողքին եղել են այնպիսի երգիչներ, ինչպես Տիգրան Ասատրյանն է, ես հարգանքով եմ նշում այս անունը, Արմենչիկը, Սուպեր Ֆսակոն եւ էլի եղել են շատ երգիչներ, որոնք եկել են եւ կանգնել են եւ գիտեք երբեմն երբ որ ազգը տխուր է, նա ուզում է երաժշտությամբ արտահայտի, իր երգով արտահայտի իր ցավը, ազատվելու այն, որ կրծում հայրան ներսից։ Եւ կարելի է այո երգել ինչ որ կոնկրետ երգեր, որ ես միշտ ուզում եմ, որ հնչի, օրինակ հաղթելու ենք երգը, որը ոգևորող է, պահում է զինվորի երգը Արմենչիկի, որ ինձ իրոք հուզում է, ես իրոք արտահայտվում դրան, բայց իհարկե բայց ոչ ռիթմային հայկական ժողովրդական։ Ոչ, պարային իհարկե պետք է արգելվի։ Ես շատ սխալ եմ համարում ավտոմեքենաներից հնչող երգերը։ Ես ինքս երբ որ տեսնում եմ նկատողություն եմ, ամիս հասկանում եմ երեխաներ են, ջահելներ են, 16, 17, 18, 20 տարեկան, միգուցե շատ խորը չեն մտածում, ես հասկանում եմ նաև նրանց, որ ուզում են ինչ-որ բան անեն, չգիտեն ինչպես անեն եւ գալիս են այսպիսի արարքների։ Ես նորից եմ ասում, ուղղակի պետք է մենք իրար հետ շատ ներողամիտ լինենք, սիրենք իրար, էսի են բանա, որ մենք պետքա բռնենք իրար, պահենք իրար, ներենք, ինչ որտեղ ուղենք իրար շատ քաղցրով, շատ հանգիստով, ոչ թե ծեծու ջարդ, ոչ թե վիրավորելով, քննադատելով, քաղցրով, հանգիստ, բացատրելով եւ իհարկե կարող է շտվել այդ հարցերը։ Այսինքն քո հարցին պատասխան երաժշտություն լինի թե չէ, կարծում եմ որ պիտի լինի, բայց կոնկրետ երգեր, որոնք իրոք կարող են մարդու հոգի թեթևացնել, արցունք քամել, հոգին խաղաղության մեջ դնել, միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ երաժշտությունը ընդհանրապես սխալ է այս պայդրությամբ։ Ես կարծում եմ, որ երբ որ մենք նշենք հաղթանակը մեր, այդ ժամանակ ուշադիր եղեք, երբ որ նշենք, ոչ թե եթե, այ երբ, որովհետև մենք պիտի մեր խոսքերի մեջ շատ պոզիտիվ լինենք, խոսքերը ուժ ունեն։ Ես միշտ խոսել եմ դրա մասին շատ իմ բլոգների մեջ, այո, խոսքերը ուժ ունեն, ոչ թե պայքար միջև վերջ, երբ է այդ վերջը, ես ինքս եմ արել սխալը եւ հետո եմ հասկացել, ինձ ուղղել են ճիշտն ասած, ավելին ասեմ, այլ պայքար հաղթանակ։ Հասկանում եք, մենք պիտի հռչակենք մեր ազգի վրա հաղթանակը։ Մենք պիտի ոչ թե հաղթելու ենք,
այլ հաղթել ենք, մենք պիտի անընդհատ ասենք սա, այ երբ ոչ թե եթե, այլ երբ որ լինի այդ հաղթանակը, ես խոստանում եմ, որ ինքս կխնդրեմ մեր երկիչներին, մեր աստղերին հավաքվել, մի մեծ համերգ կազմակերպել, բոլոր նահանգներից հրավիրել մեր հայրենակիցներին, բոլորս միասին մի մեծ քեֆ ուրախություն կանենք, տոնելու համար են հաղթանակը, որ մենք ազգային միասնությամբ ուրեմն հաղթել ենք, բայց այս պահին ես խնդրում եմ սիրելի հայրենակիցներ, զերծ մնաք ամեն տեսակ ուրախ երաժշտությունից, ուղղակի հարգենք մեր ազգային սուքը, որ այսօր իրոք ունի մեր ազգը եւ իրոք պետք է մենք լուրջ մոտենանք այս հարցին։ Հենց դա էի ուզում ասել, որ այո, երաժշտություն կարող է լինել, բայց համապատասխան ցավոք լինում են, որ ոչ համապատասխան երգեր են ներկայացնում եւ ինչպես դու ես ասում, այո, ապարում ենք բոլորս այդպիսի ասածներ եւ առհասարակ բեմի վրա ապարելը շատ սխալ է, որը մենք կարող ենք շտկել, գեղեցիկ կերպով ասել եւ շտկել, եթե իհարկե կարող են արտիստները դա անցալել։ Եվ պատկերացրեք արտիստները ընկալում են, ովքեր որ համենայն դեպս եղել են մեզ հետ, իրանք նույնիսկ իրենք են խուսափում, ասո Քրիստինե ջան, միգուցե մեզ լավ ճիշտ չեն հասկանա, ես եմ նրանց խնդրել, որ մի երկու անգամ երգեն, ինչու համար եմ խնդրել, որովհետեւ ինձ շատ են գրում Հայաստանից, ես ունեմ շատ հետևորդներ, համարյա 120,000, ինչքան գիտեմ, եւ նրանցից շատերը այսօր առաջնագծում են եւ ինձ գրում են նրանք ու ասում են Քրիստինե ջան, Տիգրան Ասատրյանը քո կողքը կանգնած իմ լայվերի ժամանակ, իրան մի հատ էս երգ ասա թո երգի, մենք սենց ոգեորված գնանք դիրքեր են գնում, առաջնագիծ են գնում կամ դիրքերից նոր ենք եկե հոգնած ենք, ասա թո մի հատ զինվորի երգը երգի Արմենչիկը մի հատ հանգստանանք, իրանք խնդրում են, հասկանում եք, եւ ես ինքս եմ խնդրել մեր աստղերին, համենայնպես Արմենչիկին եւ Տիգրան Ասատրյանին, ես եմ խնդրել, որ կարող եք երգել, որտեվ ուզում են, եւ ես կարծում եմ, որ դա էլ է արդյոք մեզ շատ անհրաժեշտ է դա։ Այո։ Իսկ ինչ ես կարծում այն մասին, որ պլանավորում են գնալ Իսրայելի դեսպանատան դիմաց։ Արդյոք դա ճիշտ է, մեզ օգուտ կտա, թե դա մեզ վնաս կտա։ Իսրայելի դեսպանատան տուն արդեն մի քանի անգամ գնացել են։ Ես ամեն անգամ էլ ասել եմ, որ դա սխալ է։ Ինչու եմ ես դա սխալ համարում, որովհետև Իսրայելի ուրեմն լոբինգը Ամերիկայում ամենաուժեղ լոբինգն է։ Եվ նրանք ուժ ունեն, եւ ոչ միայն այստեղ, այլ նաեւ աշխարհի շատ երկրներում։ Եվ մենք չենք կարող այդ փաստի հետ հաշվի չնստել։ Ես այսօր էլ իմ լայվի ընթացքում ասել եմ եւ ելի եմ կրկնում. եթե մենք չունենք մեքենա, մենք կարող ենք օգտվել ուրիշի մեքենայից մեր տեղը հասնելու համար։ Եվ դա չենք կարող անել նրանց ծեծելով, մեքենան նրանց ձեռքից խլելով, դա մեզ չի հաջողվելու։ Եվ մենք պարզապես լինելու ենք հանցագործներ եւ գողեր այդ պարագայում։ Դրա համար մենք պիտի խելամիտ գործենք, մենք շատ ինտելեկտով եւ խելացի ազգ ենք։ Ես ամեն անգամ այս շեշտում եմ սա, որպեսզի մենք ընկալենք սա, ոչ միայն լսենք, այլ ենթագիտակցորեն ընկալենք սա, որ մենք շատ խելացի ազգ ենք եւ մեր խելքով ավելի շատ մեղր կարող ենք քամել փեթակից, քան կռվով եւ փեթակը ոչնչացնելով։ Որտեղ փեթակը մեզ անընդհատ կարող է մեղր տալ, ինչքան որ ցանկանանք։ Եւ դրա համար ես գտնում եմ, որ հրյա community հետ աշխատել է պետք։ Նրանցից շատերը համաձայն չեն ինչ որ անում է Իսրայելը այսօր։ Իսրայելն էլ ասում է, զենքա ես ծախում եմ, բոլորն են ծախում։ Եթե ճիշտ է, ասենք նաև Ռուսաստանն է նրանց զենք ծախել, Թուրքիան է ծախել, տարբեր երկրներ են այսօր Ադրբեջանին զենք ծախում։ Բայց Իսրայելը շարունակում է ծախել։ Շարունակում են եւ Իսրայելը հոլոկոստ տեսած ազգ է։ Մենք պետք է նաեւ սա հաշվի առնենք, որ սա պետք է որ իրենց արժեքներին դեմ գնա։ Եվ քանի որ նրանք չեն հասկանում դա կամ այս հարցին ուժ տեսակետից են նայում, մենք պետք է ուղղենք նրանց հայացքը ճիշտ ուղղությամբ, որպեսզի նրանք տեսնեն հարցը մեր տեսանկյունից։ Այսինքն մենք պիտի աշխատենք այդ community հետ։ Իսկ ինչպես կարելի է ազդել Իսրայելի իշխանության հետ, այլ պետք է գործենք իրանց լոբիստների հետ։ Ժամանակը կարող ենք մենք արագացնել, եթե ճիշտ գործենք։ Ես հասկանում եմ ժամանակը քիչ է, ինձ ասում են բայց ժամանակը քիչ է, բայց ով մենք, եթե կան ավելի լավ առաջարկ ունեցողներ, որոնք շատ կարճ ժամանակում կարող են ունենալ ավելի լավ ռեզուլտատներ, խնդրեմ, մենք պատրաստ ենք լսել, կարող են մեզ հետ կապ հաստատել, մենք կլսենք եւ եթե խելքին մոտիկ բան են առաջարկում, կքննարկենք տարբեր, ուրեմն ուղղություններով կարող է ինչպես դա կարող է գնալ, ինչպես կարելի կանխել կամ ուղղորդել կամ ճիշտ անել եւ այլն, եւ եթե գտնենք որ դա ճիշտ տարբերակ է, իհարկե մենք նորից եմ ասում, մենք խոնար մարդիկ ենք, մենք չենք ասում մենք գիտենք ամեն ինչ, մենք ճիշտ ենք եւ այլն։ Ուղղակի ես ասում եմ, որ մենք պետք է աշխատենք այդ համայնքի հետ եւ ավելին ասեմ մեր թիմը բանակցություն մեջ այսօր նրանց ամենաուժեղ լոբիստական կազմակերպությունից մեկի հետ, որոնք ուզում ենք հասկանանք նրանց տեսակետը եւ ինչպես կարող ենք
իրենց տեսակետից շրջել իրենց հայացքը դեպի մեր տեսակետը եւ ինչպես նրանք կարող են օգնել մեզ եւ ես չեմ կարծում որ դրա համար երկար ժամանակ է պետք դա հասկանալու համար դա մի քանի օրվա հարց է դրա համար ես ելի եմ սխալ գտնում Իսրայելի դեսպանատան մոտ հավաքը քանի որ արդեն եղել է մի քանի անգամ եւ մենք չենք ունեցել ոչ մի ռեզուլտատ նա շարունակում է ծախել այդ զենքերը եւ մենք չունենք ոչ մի արձագանք նույնիսկ մեդիա դաշտից Եվ մենք պետք է հաշվի առնենք սա, մենք մեզ ավելորդ թշնամիներ պետք չեն այսօր, մեզ բարեկամներ են պետք եւ մենք պետք է վերցնենք այդ բարեկամները, ինչպես դուք նշեցիք 200,000 հոգի որ եկել են այդ միտինգի ժամանակ այնտեղ կար հերյա մի ռաբի, որը մեր դրոշ այնպես դա Կիրակի օրը այնպես ջիգարով էր գրկե, արցունքն աչքերին այնպես հմայված էր նայում մեր խոսացողներին, մեր դրոշին, ես ուղղակի չեմ կարող այդ մարդուն ասեմ շեյման Իսրայել, իսրայելցիների վրա։ Ես չեմ կարող պարզապես եւ մենք այդպիսի ընկերներ շատ ունենք քրեական համայնքի մեջ։ Ուղղակի մենք այս պահին պետք է շարունակենք ավելի շատ ընկերներ ձեռք բերել եւ նրանց ուժեղ լոբինգը մեր ուրեմն բենեֆիտի համար առաջնորդենք, ուղղություն տանք, direction տանք եւ մենք դա կարող ենք անել, մենք խելացի ազգ ենք։ Ասեմ նաև որ կային հրեաներ, ովքեր որ donation էին արել, նվիրատվություն էին արել, ես ինքս անձամբ ճանաչում եմ ու դա շատ գնահատելի է իրենց կողմից, վերջում եկանք էլի այն խոսքին, ինչպես դու ես ասում, ոչ բոլորն են դրան կողմեն ինչ որ իրենք են անում, որտեղ գիտեմ անգամ այնտեղ փոքրիկ կազմակերպություն կար Իսրայելում, որ դատական հայց ներկայացրեց, չէ, բայց որը մերժվեց, կարծեմ։ Ապացույցներ չլինելու համար լավ պատրաստված չեն եղել, դե հիմա չգիտեմ դա դիտման բենարվել է, թե պատահական է ստացվել։ Մենք չգիտենք, համենայն դեպս եկեք ուղղություն տանք, եկեք, եթե կա այդպիսի կամք, արդեն դրսևորվել է այդ կամքը, պետք է մենք քաղցրով իրենց հետ զրուցենք ու ասենք, իսկ ինչու նորից չտալ, բայց այս անգամ արդեն փաստերով, եւ ահա փաստերը, ասեմ ավելին, Նյու Յորքի համայնքի մեր ներկայացուցիչներից ես իմացա, որ Նյու Յորքում շատ կան այդպիսի, ուրեմն կազմակերպություններ լոբիստական, որոնց հետ կապի մեջ են մեր հայրենակիցները, որոնք ունեն լավ հարաբերություններ, կարելի է օգտագործել այդ ռեսուրսը, հասկանում եք, այսինքն երբ որ մենք միավորվում ենք, երբ որ մենք բերում ենք սեղանին դնում ենք մեր բոլորի ռեսուրսները մեր բոլորի ուժը, տաղանդները եւ բոլորը սկսում ենք նույն ձև մտածել, մենք շատ բան կարող ենք հասնել եւ իհարկե դա ժամանակ է պահանջում։ Մենք չունենք այդ ժամանակը, ես քեզ հասկանում եմ Լիլիթ ջան, բայց ուղղակի սրանց ավելին անել, արագ ավելի անել հնարավոր չէ։ Եթե ինչ որ մեկը գիտի ավելի արագ տարբերակ, մենք պատրաստ ենք լսենք, պատրաստ ենք քննարկել եւ օգնել նրանց այդ իրենց գաղափարները հասցնելու տեղ։ Ուղղակի իրենց մեր ժողովրդին էլ ենք հասկանում որոշ չափով ամեն օր այսքան զինվորներ են մահանում եւ մեզ համար կարեւոր է ամեն ժամը, ամեն րոպեն։ Եվ այո, մի փոքր ժամանակ է խլելու մեզնից, եթե մենք ցանկանում ենք խաղաղ կերպով բանակցություններ անել իրենց հետ եւ ուրիշ բան է, եթե հենց վաղը բոլորով հավաքվեն եւ գորանք shame on Israel, որը որ միգուցե նաեւ սխալ լինի, բայց կան մարդիկ, ովքեր միգուցե այլ ինչ է դա մեզ տալու։ Ասենք թե 100,000-ով մենք գնացինք Իսրայելի դեսպանատան մոտ եւ գոռացինք shame on Israel։ Երբ որ հեռուստաընկերություններում շատ են նրանք, հնարավոր է դա media coverage չունենա, ինչքան էլ մենք փորձենք նրանց բերել, հնարավոր է որ չունենա media coverage։ Երկրորդ, մենք մեր դեմ կտրամադրենք շատ մարդկանց Ամերիկայի Միացյալ Նահանգներով, որտեղ նրանք պաշտպանում են Իսրայելին, որովհետև հատկապես հավատացյալ մարդկանց մեջ մենք կլարենք մեր այդպիսի մարդկանց մեր դեմ։ Մեզ թշնամիներ պետք չեն։ Այսօր քրիստոնեական աշխարհը էվանջելիկ եկեղեցիները, ես պրոյեկտ ունեմ, որ նրանց էլ պիտի դիմենք, հասկանում եք, ես ինքս TBN եմ զանգել քանի անգամ, իհարկե նրանք ինձ հետ չեն զանգել, բայց նրանք ունեն շատ մեծ լսարան եւ նրանք կարող են ֆինանսապես շատ մեծ աջակցություն հայտնել այսօր Հայաստանի Հանրապետությանը եւ եթե մենք կենտրոնացնենք մեր ուժերը եւ սկսենք զանգել, մեր օգտագործենք մեր ռեսուրսները նրանց բերելու մեզ հետ միասին այս գործի մեջ, այսինքն ընկեր բերենք նրանց, մենք շատ ավելի առաջ կընթանանք, քան Շեման Իսրայել գոռալով։ Իսկ եթե մենք այդպես գոռանք, TBN-ը հաստատ չի կանգնելու մեր կողքին։ Էվանջելիկ շատ եկեղեցիներ չեն կանգնելու մեր կողքին։ Մենք պետք է հաշվենք մեր կորուստները եւ մեր ինչ ենք մենք ձեռք բերելու եւ եթե մեր կորուստները ավելի շատ են լինելու քան մեր ձեռքբերումները պարզապես անմտություն է դա անելը ես չեմ ասում մի արեք ամեն մարդ անկախ է կարող է գնալ ինչ ուզում է թողանի մարդիկ ինչ ուզում են թողանեն նրանք ազատ են իրենց խոսքի իրավունքի մեջ իրենց բողոքը արտահայտելու իրավունքի մեջ նրանք ունեն այն նույն իրավունքները ինչ որ ունեմ ես ինչ որ դու ունես Լիլիթ ջան ինչ որ ունեն այստեղ յուրաքանչյուր մարդ եւ նրանք ազատ են վարվել ինչպես ցանկանան ուղղակի պետք է մենք հասկանանք որ
հաշվարկված քայլեր պիտի անենք այսօր, քանի որ մեր բոլոր գործողություններից շատ մարդկանց կյանք եւ պետության ճակատագիրը կախված եւ մենք մեզ պետք է ճիշտ ներկայացնենք եւ սա է իմ հիմնական մեսեջը սիրենք իրար, միավորված լինենք, միասնականություն լինի եւ ճիշտ տեղը եւ ճիշտ ձևով մենք առաջնորդվենք մեզ բարեկամներ ձեռք բերելով ոչ թե թշնամիներ։ Այո, ճիշտ է, համամիտ եմ քեզ հետ եւ վերջին հարցս, որ ուզում քեզ հղել, գիտեմ որ շատ հեռուստադիտողների է սա հետաքրքրում, որտեղ շատ մարդիկ նույն հարցը ինձ հղեցին, որպեսզի քեզ տամ։ Շատ կարևոր է հիմա ֆինանսական օգնություն Հայաստանի համար, շատ ամենակարևորն է ես կասեի, ու այդ ֆինանսական օգնությունը հավաքելն է process, ժամանակահատված է իրենից խլում։ Մենք ունենք երիտասարդներ, վերջերս տելետոն կազմակերպեցինք, որտեղ հավաքվեց 30 միլիոն եւ ավել գումար, եւ եթե մեքենա ես վարում Գլենդելի տարածքներում կամ Նորթ Հոլիվուդի տարածքում, եւ տեսնում ես երեխաներ, ովքեր որ կարմիր լուսամփոփների տակ կանգնած գումարներ են ցանկանում, գումարներ են ուզում, տարբեր ազգի ներկայացուցիչներից անգամ նույնպես, եւ ես ինքս տեսել եմ շատ վատ արձագանք նույնպես, երբ որ ուրիշ ազգի ներկայացուցիչը շատ արագ պատոհանը փակում է եւ ասում է գնա մի կողմ, չեմ ուզում տալ եւ այլն եւ այլն։ Ինչ ես կարծում, դա նման չէ գումար մուրալում, որը մեզ համենայն դեպս չի սազում։ Մենք շատ վստահ, շատ ուժեղ ազգ ենք եւ դա մեզ համար համենայն դեպս այդքան էլ սազական չէ։ Ինչ ես կարծում դա ճիշտ է անել թե ոչ։ Նախ առաջին շատ շնորհակալություն Հորիզոն հեռուստաընկերությանը մարաթոնը կազմակերպելու համար, այդքան շատ մեծ գումար հավաքելու համար, ես ինքս իմ էջում դրել եմ եւ կոչ եմ արել բոլորին հանգանակություններ կատարել։ Ես շատ բարձր եմ գնահատում յուրաքանչյուր անձի գործողություն, որոնք արվում են այսօր ֆանդրեյզ անելու համար։ Իրոք դա մեզ անհրաժեշտ է, մենք պետք է հասկանանք, որ մի երկիրը քանդում են, այն կառուցել է պետք եւ այլ հարցերի համար անհրաժեշտ հյումանիտար օգնությունների համար եւ այլն։ Ես շատ բարձր եմ գնահատում բոլորի ուրեմն ասած գործողությունները։ Այնտեղ կան մարդիկ քուքիներ են պատրաստում եւ վաճառում են, թեփնոցներ են պատրաստում։ Ես ճիշտ եմ գտնում այդ քայլերը, բայց ես նաեւ գտնում եմ, որ դա պետք է արվի ավելի արժանապատիվ ձևով պետք է արվի, համախմբված պետք է արվի եւ կոնտրոլ արվի սա։ Ես փողոցներում հավաքելը ճիշտ չեմ համարում։ Ես ինքս երբեք փողոցում հավաքելով ինչ որ մեկը փող հավաքում, ես ինքս երբեք չեմ տալի։ Նույնիսկ մուրացկանները, որ ինձ փող են ուզում, ես իրանց ուտելիք եմ առնում կամ ասենք sense բագեր ունեմ, սարքում եմ միշտ, մեջը պաստա եմ դնում եւ այլն, տալիս եմ, ասում եմ սա է քեզ պետք, ոչ թե որ գնաս գործ գտնես քեզ, ոչ թե գումար։ Ես ինքս դեմ եմ գումար տալուն փողոցներին։ Ես որտեվ ես չգիտեմ այդ գումարը որտեղ է գնում եւ ինչ նպատակով է ծախսվելու եւ ես չեմ ուզենա մասնակցություն ունենամ ինչ որ վատ բանի մեջ։ Ես դա սխալ եմ գտնում։ Միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ կարելի է ձևակերպել ավելի արժանապատիվ գործողություններ։ Օրինակ, ես գտնում եմ, որ այսօր ամերիկյան շատ եկեղեցիներ ցանկություն կունենան օգնել մեզ, ուղղակի դիմող չկա։ Եվ կոչ կարող եմ անել, սիրելի հայրենակիցներ, եթե ուզում եք օգնել հիմնադրամին, կարող եք գնալ էվանջելիկ եկեղեցիներ, բապտիստ եկեղեցիներ, մոտենալ եւ ասել, որ մենք, ասենք, ներկայացնենք ինչ-որ կազմակերպություն, եթե ունեք բարեգործական ընկերություն, որոնց իրենք ավելի շուտ կվստահեն, քան եթե դուք ներկանաք որպես անձ։ Կամ կարող եք ասել, որ այս խնդրի համար, որտեղ այսօր քրիստոնյա երկիրը բնաջնջվում է, քրիստոնյա մարդիկ այսօր սպանվում են եւ նրանց անհրաժեշտ է հումանիտար օգնություն եւ տակ հիմնադրամի հասցեն հենց դիրեկտլի, որ նրանք կարողանան այնտեղ հանգանակություն կատարեն, նրանք ավելի շուտ երևի թե դրամական օգնություն կտան, եթե ճիշտ ներկայացնեք հարցը։ Ես կարծում եմ, որ դա ավելի ճիշտ քայլ կլինի, քան փողոցներում գումար հավաքելը։ Եվ գումարն էլ չի լինի մի քանի $100, մի քանի $1000, այլ կլինեն հազարավոր դոլարներ եւ դա կլինի շատ մեծ օգնություն հիմնադրամին, որովհետև ես ասել եմ ու ել եմ ասում, մենք կարող ենք 200 միլիոն հավաքել, մենք հիմա ունենք 110 քանի միլիոն, բնականաբար կարող ենք ունենալ 200 միլիոն։ Եվ ես ավելի կոչ եմ անում բիզնեսներին, ինչ որ իրենց հասույթը տրամադրել բիզնեսատերերին, մենք այսօր բոլորս համարյա մեծամասնությունս հայկական համայնքի ունեն տարբեր տեսակի բիզնեսներ։ Եվ կարող եք մեկ օր նշանակել ձեր հասույթը տրամադրել հիմնադրամին կամ անվճար կամ ծառայություններ կատարել, որոնց գումարը կհատկացվի, օրինակ իմ ընկերուհին MK Beauty Salon-ը, որ Գլենոքսի վրա է գտնվում, հայտարարեց ու ասեց, որ ես կկտրեմ մազերը բոլորի եւ այդ գումարը մազ կտրելու կփոխանցեմ հիմնադրամին։ Գիտեմ, որ քարվաշ կա այդպիսի, որը հենց դա էլ ես եմ ուզում ասել, որովհետեւ քիչ առաջ ինձ մի երիտասարդ աղջիկ էլ ուղարկեց, որ հոկտեմբերի 17-ին ժամը 12-ից 7-ը մեր
հայերի երիտասարդները St. Leon Armenian Cathedral հայկական մեր եկեղեցում Գլենոքսի Բրբանկի այնտեղ կազմակերպում են փոքրիկ հավաք, որտեղ լիքը բիզնեսներ, հիմա էկրանում կտեսնեք նկարները, հավաքվելու են եւ յուրաքանչյուր հասույթ գնալու է հայկական հիմնադրամ։ Դփայլում գաղափար է։ Տես ինչքան լավ գաղափար է, երիտասարդներն են սա կազմակերպում, երիտասարդ աղջիկներն ու տղաները որոշել են բոլոր բիզնեսներին գնան, զանգեն, խոսեն, ասեն գիտեք մենք նման բան ենք կազմակերպել, եկեք եկեղեցու մոտ, յուրաքանչյուրդ բերեք ինչ որ ապրանքանիշ, որ ուզում եք, այստեղ կարող եք վաճառել եւ յուրաքանչյուր մարտով ձեզ գումար կտա, այդ հասույթը կգնա Armenian Fund։ Իմիջիայլոց կարելի է աճուրդ կազմակերպել։ Հենց աճուրդ են կազմակերպում։ Այս շատ լավ գաղափար է, ես մասնակցել եմ այդպիսի աճուրդների եւ եթե իրոք որ նպատակը շատ այսպես ասած կարեւոր է, այս պարագայում շատ կարեւոր է, ես կարծում եմ որ աճուրդին շատ մարդիկ կմասնակցեն եւ շատ ֆանդրեյզ կլինի։ Ես կարծում եմ որ դա փայլուն գաղափար է, ես ողջունում եմ, բրավո։ Մենք էլ կմիանանք իրենց հաստատ, կփորձենք օգնել։ Ես կլուսաբանեմ, ես այնտեղ կլինեմ եւ ես գտնում եմ որ մենք այդպես ավելի շատ գումար կհավաքենք, քան ասենք ձեր նշած փողոցում հավաքել։ Հետո մեր փոքրիկներին պետք չէ դա սովորեցնել, մենք մեր փոքրիկներին պետք է սովորեցնենք արժանապատվություն, հպարտություն, այո, եւ իհարկե մենք պիտի իմանանք ինչ մեսեջ ենք մենք փոխանցում մեր սերունդներին։ Ապրես, շատ ճիշտ ես։ Շատ ուրախ եմ, որ նույն կարծիքն ենք կիսում, որովհետեւ իրոք մեր ազգի այնքան պատիվ ունի, այնքան մեծ նամուս, պատիվ, թասիբ, այդ բառերը հենց մեր հայ տղամարդկանց եւ կանանց է վերաբերվում, որտեղ մենք շատ stubborn, այսպես ասած համառ ենք, բայց միևնույն ժամանակ շատ միասնական, շատ ուժեղ ազգ ենք եւ կան բաներ, որոնք մենք անելով մի փոքր կոտրում ենք այդ կարծրատիպերը։ Պետք չի։ Մենք պետք է պահենք այդ ամենը, ինչ որ մենք ունենք եւ այսպիսի բաներ անելով կփորձենք ավելի մեծ օգուտ տալ մեր ժողովրդին։ Քրիստինե ջան, ինչ կհորդորես քո հայ ազգին, քո խոսքը մեր հեռուստադիտողներին եւ իհարկե Հայաստանից բոլոր դիտորդներին։ Ես միայն կասեմ, որ ես իմ ազգին շատ սիրում եմ, ես իրոք սիրում եմ, ֆանատիզմի աստիճան սիրում եմ իմ հայրենիքը եւ իմ ազգին։ Եվ սիրում եմ նույնիսկ այն մարդկանց, ովքեր ինձ չեն սիրում, ինչ որ պատճառներով, ես նրանց էլ եմ սիրում, ոչինչ, իմ սերը երկուսի տեղ էլ կբավականացնի։ Եվ ուզում եմ միայն ասել, որ մենք միասնական պիտի լինենք, շատ կարեւոր է սա, ես չեմ կարողանում ուղղակի բավականին չափ նշեմ ինչքան շատ սա կարևոր է հատկապես հիմա, որ մենք պետք է միասնական լինենք, սիրող ու ներող լինենք, ամենակարևորը միասին եւ Հայաստանի եւ Արցախի իմ ժողովրդին միայն ուզում եմ ասեմ, որ տոկուն եղեք, դուք իրոք որ հերոսներ եք, մենք ուղղակի խոնարհվում ենք ձեր առաջ, ճանճին շատ ասիր է, մենք խոնարհվում ենք ձեր առաջ ուղղակի, որովհետեւ այն ինչ որ դուք այսօր անում եք մեր հայրենիքը պահելու համար ամենաբարձր գնահատականին է արժանի եւ ես Սփյուռքի անից ուղղակի խոնարհվում եմ ձեր հերոսության առաջ եւ կարող եմ ասել միայն որ Սփյուռքահայի սիրտը կոտրված է այսօր նա ձեր ցավը հասկանում է լիարժեքորեն 100%-ով եւ կիսում է ձեր վիշտը լիարժեքորեն 100%-ով եւ միանշանակ կանգնած է ձեր կողքին ինչպես որ կարողանում է այսօր մենք այստեղ գործ ունենք իրոք որ միջազգային ծակների վրա մենք պետք է ճնշում գործադրենք, որպեսզի կարողանանք օգնել ձեզ, բայց մեր հայրենակիցները գալիս են կամավոր, եւ բժիշկներ, եւ քույրեր, եւ կամավորներ, ուղղակի շատ բաներ չի ասվում, քանի որ նրանցից շատերը ուրիշ երկրների քաղաքացիներ են, ուղղակի վստահ եղեք, վստահացած եղեք, մենք ձեզ հետ ենք ամեն հարթակում եւ միջազգային եւ արտերկրում եւ ֆինանսական եւ կռվելու եւ ֆիզիկապես եւ հոգեբանորեն դուք կարող եք մեզ վրա հենվել եւ մենք ձեզ անպայման ձեր կողքին կանգնած ենք ու կլինենք միջև վերջ այսքանը երևի հիանալի ոգևորող ոգեշնչող խոսքեր որոնք որ վստահ եմ յուրաքանչյուր հայի պետք կգա այս ծանր ժամանակաշրջանում շնորհակալություն որ իմ հաղորդման հյուրն էիր այսօր շատ հիանալի զրույց ունեցա քեզ հետ եւ վստահ եմ որ շատ պետքական զրույց էր շնորհակալ եմ Լիլիթ ջան հրավերքի համար այս հնարավորության համար Աստված թողորնի քո հաղորդումը Աստված օրհնի մեր ազգը մեր հայրենիքը շնորհակալ եմ հարգելի հեռուստադիտողներ այսօրվա համար այսքանն էր հուսամ հավանեցիք հաղորդումը եւ նաեւ միևնույն ժամանակ այն բոլոր հայրենակիցներն ովքեր մեզ հիմա դիտում են ուզում եմ ասել որ յուրաքանչյուր օր երբ որ արթնանում եք արթնացեք Աստծով աղոթեք յուրաքանչյուր օր երբ որ ինչ որ մի բան եք ցանկանում անել աղոթեք էլի Աստծով եւ օրը միշտ ավարտեք Աստծով որովհետեւ բացի Աստծուց մենք ուրիշ ոչ մի հզոր ուժ չունենք Աստված է մեր ուժը ոգով Աստծով աղոթքով միայն դա կարող եմ ձեզ ասել եւ մենք հաղթել ենք մենք միշտ հաղթում ենք եւ միշտ կհաղթենք դա չենք մոռանում շնորհակալություն եմ հայտնում ինձ դիտելու համար մենք կհանդիպենք շուտով հաջողություն Bravo
Երբ գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմամ, աղոտքի ձայնն է քո իմ մտքում, ամեն մի փամփուշտից ինձ փրկում, լուր ես հավատով սպասում, որ կա, թե որոնքն եմ ես, տեղն իմ եղբայրը, կբերի խաղաղ երկին քեզ մամ, հերոս տղերքը մեր, ելան բարձունքն ի վեր, զոհվել չկա տղեր, կրվի ժամի, սա հայրենիքն է մեր, սուրբ հող ու հորով է, պիտի ծնկի գա թշնամի, Ես մի ծիլն եմ ծնված այս հողից, ժառանգած հաղթանակն իմ հորից, հայրս, որ կռվում հերոս դարձավ, հերոսից հերոսներ են ծնվում, թե ընկնեմ հորս պես ես կռվում, կյանքս, կիմանամ իմաստ գտավ, սա իմ երկիրն է, իմ ճակատագիրը, թշնամին մեր հզոր զարկից ընկավ, հերոս տղերքը մեր, ելան բարձունքն ի վեր, զոհվել չկա տղեր, կռվի ժամին, սա հայրենիքն է մեր, սուրբ հող ու հորով է, պիտի ծնկի գա թշնամի,